Ժողովուրդ օրաթերթը գրում է. ՀՀ վարչապետի աշխատակազմը 2024 թվականի հունվարի 25-ին 1.411.200 դրամ ներառյալ ավելացված արժեքի արկը արժողության պայմանագիր է կնքել ԵԳԵՐ ՍՊ-ի հետ, որը Զենքի և Զինամթերքի զինվորական և որսորդական պարագաների խանութների ցանց է։ Վարչապետի աշխատակազմը գնել է Բայկալ MP7114 ատրճանակներ, ատրճանակի 1 հատի արժեքը կազմել է 100.800 դրամ։ Հրապարակ օրաթերթը գրում է. Պաշտպանության նախարարությունը կրկնապատկել է հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոն ՊՈԱԿ-ին տրամադրվող դրամաշնորի չափը։ Այս ՊՈԱԿ-ի տնօրենը հիշեցնենք Վաղինակ Սարգսյանն է, ով զբաղեցրել է ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության վարչության պետի, հետո ԽԱԱՊԱ ուժերի բրիգադի հրամանատարի պաշտոնը։ 2018-ի իշխանափոխության օրերին ԽԱԱՊԱ-ների գնդին Ստալիշնի պոլկի ցենսնա է հանել փողոց Փաշինյանի ակցիաներին մասնակցելու և ըստ որոշ լուրերի հենց դրանից հետո է Սերժ Սարգսյանը վերջնական կանապես որոշել հրաժարական տալ։ Այս տարի նշված ՊՈԱԿ-ին տրված դրամաշնորի չափը կազմում է 483 միլիոն դրամ, մինչդեռ 2023-ին 2 անգամ պակաս էր 215 միլիոն դրամ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը պաշտպանության նախարարության գործառույթներն իրեն է վերապահել ու շտապում է ՊՆ-ից առաջ պաշտոնական տեղեկություններ հաղորդել։ Այսպիսով 3 Սյունիքի մարզի ներքին անդյուղում տեղ ունեցած ժամանային միջադեպի ընթացքում ՊՆ-ն առավոտից պարբերաբար պաշտոնական հաղորդագրությամբ էր հանդես գալիս, կոչ անելով հետևել միայն պաշտոնական լրահոսին։ Եվ ահա Անդրանիկ Քոչարյանը առաջ ընկնելով պաշտպանական գերատեսչությունից խախտելով ՊՆ-ի սահմանված կարգը հայտարարել, որ հայկական կողմի զոհերի թիվը հասել է 4-ի։ Հրապարակ օրաթերթը գրում է. ԱԺ-ում նախորդին Երևանի փոխ-քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը հանդիպել է ԿՊԱԿ-ների հետ, քննարկել են տրանսպորտի ուղևարձի թանկացման հարցը։ Չնայած փակ հանդիպմանն ամբողջ ֆրակցիան չի մասնակցել, մոտ 2 տասնյակ պատգամավոր է ներկայացել, և թեպետ փոխ-քաղաքապետը բացատրել է, որ նոր ավտոբուսները պահելը թանկ արժե և դրանով է պայմանավորված ուղևարձի թանկացումը, սակայն ԿՊԱԿ-ները կարելի ասել մեկ մարդու պես ընդվզել են թանկացման դեմ, մանավանդ կրկնակի և մի բան էլ ավելի չափով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Արթուր Հովանեսյանի հետ թմրանյութի գործով ձերբակալված անձի գործերը լավ չեն, նա պարտքեր է կուտակել։ Ինչպես ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ DataLex տեղեկատվական համակարգից, ՀՀ օմբուդսմենի ընդդիմադիր տեխնատու Էդգար Ղազարյանի ականջն ու լեզուն կտրելու սպառնալիք հնչեցնող պատգամավոր Արթուր Հովանեսյանի հետ ձերբակալված Գևորգ Սավթալյանից տարատեսակ կազմակերպություններ դատարանի միջոցով գումարներ են պահանջում. Ամերիա Բանկը, Մոգոն, Good Credit-ը, Հերացու անվան բժշկական համալսարանը ԿՊ խմբակցության քարտուղարը ձերբակալված անձից դատարան միջոցով պահանջում է 15,000-ից 63,000 ՀՀ դրամ։ Դատելով Գևորգ Սավթալյանի Facebook-յան էջից, Արթուր Հովանեսյանը նրա միակ և անփոխարինելի ընկերն է, որը սակայն նեղության մեջ գտնվող ընկերոջը թողել է անօգնական։ Հրապարակ թերթը գրում է. ԿՊԱԿ-ն թիմի պահվածքը նորություն չէ, նրանց համար չկա օրենք ու բարոյականություն, հանգիստ կարող են ոտնահարել սահմանադրությունը, տապալել ցանկացած քվեարկություն, անգիտակից կոճակ սեղմել վերևից իջեցված հրահանգով։ Շուտով նրանք դատական համայնքի տեխնատու Դավիթ Բալայանին ՍԴ դատավոր են ընտրելու, դեռ պարզ չէ, թե ինչ հրահանգ են ստացել, սակայն մենք տեղեկացանք, որ այժմ խոշորացույցով ուսումնասիրում են նրա գործունեությունն ու կենսագրությունը, փորձում կեղտ գտնել, որ համապատասխան հրահանգի դեպքում տապալեն քվեարկությունը։ Պոլիտիկայում գրում է. Երևանի ավականու 3-րդ նիստից 1 օր առաջ ԿՊԱԿ-ները հրատապ կարգով հող օգտագործման հանձնաժողովի նիստ են գումարել և հողի նշանակությունը փոխելու հարցերի արանքում սղացրել են Սամվել Ալեքսյանյանի փեսային Դավիթ Դավթյանին պատկանող Արմ Կոնստրակտ ընկերությանը շինթույլտվություն տալու հարցը։ Ալեքսյանյանի և նրա ընտանիքի շահերը սպասարկելու այս պատմությունը հատկապես հետաքրքրական է Տիգրան Ավինյան քաղաքապետի պարագայում։ Ավինյանը մարտերով ժամանակին մասնակցում էր փակ շուկայի քանդման դեմ ակցիաներին և դժգոհում էր Սամվել Ալեքսյանյանի համար դոշ տվող հաստավիզներից։ Բողոքի ակցիաներից մեկի ժամանակ Ավինյանը բղավում է. «Լֆիկի ստրուկ եք բոլորդ», որին հաջորդում է իր նկատմամբ ստրուկներից մեկի կողմից բռնության գործադրումը։ Եվ ահա անցել է տարիներ, և այդ Սամվել Ալեքսյանյանի համար Ավինյանի ղեկավարած կառույցում հրատապ նիստ են հրավիրում, որպեսզի վերջինիս փեսան ստանա բաղձալի շինթույլտվությունը։ Ինչպես դասականն էր ասում, այսպես է կանոն, որ խիարը թարս է բուսնում. Մի օր դու ես դժգոհում լֆիկի ստրուկներից, իսկ մեկ այլ օր ինքդ ես դառնում լֆիկի ստրուկ։ 3 փետրվարի 13-ին Ռոսպոտրեբնադզորը հայտարարել է Ջերմուկ ապրանքանիշի հանքային ջրի առանձին խմբականակների վաճառքի ժամանակավոր դադարեցման մասին անվտանգության ստուգում անցկացնելու համար։ Սահմանափակումները վերաբերում են 2023 թվականի դեկտեմբերի 28-ից արտադրված և 2023 թվականի դեկտեմբերի 28-ից մինչև 2024 թվականի փետրվարի 12-ը ռուսական շուկա մատակարարվող 0.5 լիտրանոց ապակե շշերի մեջ լցված ջրի մասին։ Հիշեցնենք, որ Վլադիկավկազում Ջերմուկ հանքային ջրի տակ քողարկված
հացահ խմելուց հետո կերակրափողի արվածք ստացած տղամարդը հիվանդանոցում մահացել է։ Այս մասին հայտարարել է Հյուսիսային Օսիայի ղեկավար Սերգեյ Մենյայլոն։ Նկատենք, որ ջերմուկի կերությունը պատկանում է նախկին ՀՀԿ-ական Սերժ Սարգսյանի մտերիմ, ջերմուկի ԿՊԱ-ական քաղաքապետի հորը Աշոտ Արսենյանին։